Ինչ է լինելու գերիների հարցը, ինչ են լինելու մեր հայ գերիները, երբ են նրանք հետ գալու տուն, հարգելի բարեկամներ, ուշագրավ վերլուծություն, դիտում ենք մինչև վերջ։ Գերիների վերաբերյալ միջազգային Կարմիր խաչի կոմիտետի հետ համագործակցության մասին, հարգելի Շահագրգիռ Անձիկ, Հայաստանի Հանրապետության լիազոր մարմինների ծառայողներ, հարազատներ, այսօր մոսկովյան ՄԿԽԿ-ում անցկացվեց համակարգիչ խորհրդակցական հանդիպում։ Մեր մոսկովյան քաղաքացիական վերահսկում հումանիտար շարժման կողմից նախորոք նախապատրաստված հարցաշարով հանրայնացման ենթակա և անհրաժեշտ կետերը հետևյալ համաձայնություններն էին։ Մեր շարժումը կազմակերպում է ինֆորմացիոն համակարգման կենտրոն, որի խնդիրը կլինի օգնել գերիների հարազատներին ինֆորմացիա ստանալու, եթե առ այսօր տեղեկություն չունեն իրենց հարազատի կարգավիճակի մասին, գերեվարված թե անհետ կորած։ Գերիների և անհետ կորած համարվող մեր հայրենակիցների անվանացուցակների համեմատում և համակարգում Հայաստանի Հանրապետության ՄԿԽԿ տեղական ներկայացուցչական աշխատակիցների աշխատանքից դժգոհ անձանց բողոքների հավաքագրում և անհատական անվանական վերահսկում, տեղի ՄԿԽԿ-ների, գերիների, հարազատների անարգել և անմիջական դիմումների ընդունում փաստական ինֆորմացիոն հավաքագրում, բողոքի դեպքերի հավաստի նկարագրով կարող եք դիմել մոսկովյան համակարգիչ խմբին։ Աստված օգնական մեր քույր և եղբայրներին, համբերություն բոլորիս, առանձնահատուկ շնորհակալություն Վինսենտ Պուժեին և իր պրոֆեսիոնալ թիմին այսօրվա աշխատանքի և համագործակցությունը արդյունավետ դարձնելու համբերատար պատրաստակամության համար։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Գրիգոր Կեցյանը։ Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ-ի դեսպան Լին Թրեյսին ասել է, ԱՄՆ-ն պատրաստ է խորացնել համագործակցությունը Հայաստանի հետ նաև անվտանգային ոլորտում։ Ինչու ոչ, կարելի է քննարկել նաև ռազմական համագործակցություն սկսելու հնարավորությունները, ինչը ենթադրում է նաև զենքի և ռազմական տեխնիկայի մատակարարում Հայաստանին։ Հայկ Թորոյանն իր Facebook-ի էջում գրել է. Հարգելի լրատվամիջոցներ, հարգելի մեդիակայքեր, հարգելի հեռուստաալիքների աշխատակիցներ, հրաժարվեք Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցները ցուցադրելուց, զերծ մնացեք Քոչարյանի որևիցե հայտարարություն տարածելուց, ամենայն անկեղծությամբ եմ ասում, դուք վնասում եք հայ հասարակության առողջությանը, ծխելուց վնասակար է Քոչարյանի դեմքը տեսնելը, օձի թույնից թունավոր է նրա ձայնը լսելը, հարգելիներս, գտեք ավելի արժանապատիվ աշխատանք և հրաժարվեք կատարել ձեր ղեկավարության հրամանները և առողջ պահեք հայ հասարակությանը, ժողովրդի առողջությունը ավելի թանկ է, քան ձեր սեփական անձի վարձ ատրումը, բավական է վախենակ, որ ձեր աշխատանքը կորցնելով կարող է հայտնվեք փողոցում, ոսկին գետնին չի մնում, լավ մասնագետը երբեք աշխատանքը չի կորցնի, եթե դուք իսկապես ժողովրդի մասին մտածում եք, թքած ունեցեք նման աշխատանքի վրա, հավատացնում եմ ձեզ, որ երբ ուսումնասիրում եմ Քոչարյան Ռոբերտի տեսանյութերի մեկնաբանությունները, փորձում եմ հանրության մեջ հարց ու փորձ անել, թե ով ինչ է մտածում ալբանացու ելույթների մասին, հասկանում եմ մի բան, որ մարդիկ այդ երևույթի պատճառով լուրջ առողջական խնդիրներ են ունենում։ Ժողովուրդ ջան, առողջ եղեք և ՀԴՄ-ները չմոռանաք։ Իսկ հունիսի 21-ին Քոչարյան Ռոբը լեգիտիմորեն կհայտնվի պատմության աղբամանում։ Մովսես Հարությունյանն իր Facebook-ի էջում գրել է. Փաստորեն կարելի է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության նախկին 3 նախագահներին այդպես էլ չհաջողվեց ձևավորել ընտրություններին մասնակցելու միասնական ֆորմատ։ ՀՀԿ-ն ընտրություններին կմասնակցի հայրենիք կուսակցության հետ, հավանաբար Արթուր Վանեցյան վարչապետի թեկնածույով։ Ռոբերտ Քոչարյանի դաշինքին բաժին կհասնի ՀՅԴ-ն և Սյունիքին նախկին մարզպետ Վահե Հակոբյանի ու մարզի գործող համայնքապետերի մասնակցությամբ ստեղծված կուսակցությունը։ Դե իսկ ՀԱԿ-ն էլ դեռևս շարունակում է մնալ միայնակ սեփական խոհերի ու մտորումների հետ։ Ստյոպա Սաֆարյանն իր Facebook-ի էջում գրել է. Նայում եմ Ռոբերտ Քոչարյանի ելույթը։ Արցախի մասին մի նախադասության առիթով 4 էջանոց հոդված գրեցի։ Ի դեպ, Քոչարյանի մի երկրպագու շատ նեղվել էր ու շատ հերուներից սպառնացել, որ պատասխան եմ տալու, հոդված գրելու և ճշմարտությունը հիշեցնելու համար։ Նայում եմ մյուս մտքերը, ամեն մի նախադասությունը առնվազն 4 էջանոց մեկ այլ հոդվածի նյութ է, թե նա ինչպես է արել ճիշտ հակառակը։ Այդքանը գրեմ, ասելու են սևեռվել ես, բայց չէ, որ այդ սուտը երկրի անցյալի մասին է, որը ներկայացվում է որպես ճիշտ ու դեռ ավելին, սպառնում ապագա դարձնել։ Մարդ չգիտի, անտեսի չի լինում, չանտեսի էլի չի լինում։
Գագիկ Քամալյանն իր Facebook-ի էջում գրել է. Այո, Բայդենի քայլը քաղաքական էր, ու այդ քայլի հիմնական ազդակը այն է, որ Միացյալ Նահանգները ռուս-թուրքական դաշինքին հասկացրեց, որ այն գեոպոլիտիկ ստատուս քվոն, որ այս պահի դրությամբ նրանք ձևավորել են, այսօր Կովկասում չի կարող ընդունելի լինել աշխարհի թիվ 1 երկրի համար։ Միանշանակ է, որ ԱՄՆ նոր նախագահը շատ լավ հասկանում է, որ Արցախյան պատերազմից հետո այսօր Կովկասում ձևավորված ռազմական ազդեցությունները ոչ միայն ուղղված Հայաստանի դեմ, նաև ուշադ խորքային կերպով այն ուղված է Վրաստանի դեմ։ Ցավոք սրտի վրացական քաղաքական էլիտան այս ամենի մասին չի հասկանում, կամ էլ հասկանալով հանդերձ դեռևս լուր է մնում։ Ռուսաստանին պետք է ողջ այսօր Կովկասը, հատկապես Վրաստանը, իսկ Արցախում ու Ադրբեջանում զորքեր տեղավորելուց հետո, որը բնական է ռազմավարական առումով ունի թիկունքային նշանակություն, հաջորդ թեժ կետն ու նպատակը լինելու է Վրաստանը։ Ինչ կապ ունի Սյունիքի մարզը այս աշխարհ քաղաքական մորումների հետ։ Առաջինն ու հիմնականն այն է, որ սպասվող տրանսպորտային հանգույցների վերագործարկելու պարագայում այդ հանգույցների ռազմական վերահսկողության խնդիր է առաջանալու, որովհետև այդ հանգույցները ռազմավարական նշանակություն կունենան ողջ այսօր Կովկասի համար, եւ դա շատ լավ հասկանում են բոլոր գեոպոլիտիկ խաղացողները, հատկապես Ռուսաստանը։ ԱՄՆ դեսպանի այցը Սյունիք ու նրա կողմից կատարված 1-2 ռեպլիկները հենց այդպես չեն արվում, եւ նրանք նաեւ այս հարթության վրա էլ ցույց տվեցին, որ նրանք մեծ ուշադրությամբ հետևում են իրադարձությունների զարգացմանը, այնպես որ հենց այնպես ոչինչ չի լինում ու երբեք էլ չի եղել։ Հայաստանի գործոնը տարածաշրջանում չի ավարտվել, եւ բոլոր նրանք, որ կփորձեն հակառակը համոզել, ուրեմն նրանք քաղաքականությունից ոչինչ չեն հասկանում, կամ էլ գործակալական հակումներով առաջնորդվող իշխանատենչներ են։ Քամալյանը նաև գրել է. Դավաճանություն ասված այնքան է անտեղի կերպով անկախ Հայաստանի պատմության ընթացքում օգտագործվել, որ եթե պարզվի էլ, որ ինչ-որ մեկը իրոք դավաճանություն է գործել, ապա այլևս ոչ մեկը տվյալ իրադարձությանը լուրջ չի վերաբերվի։ Հանրային կյանքը արտացոլող քաղաքական ու մշակութային լեզուն այնքան է եղծվել, որ գրեթե անհնարին է դարձել այն լսելն ու նրանով եզրակացություններ անելը։ Ասում են, քաղաքական տեքստեր չկան, և ճշտում են անում, որովհետև ամենալուրջ քաղաքական տեքստն էլ այս պարզունակ վիրավորանքներով էժանագին թատրոնում չի կարող տեղ գտնել։ Մենք ապրում ենք այնպիսի ժամանակաշրջանում, երբ մամուլ ասվածն ու բակային տղերքի քաղաքական պատկերացումները ուղիղ համեմատական են միմյանց։ Ցանկացած պետության գաղափարային հայելին տեղեկատվական հարթակներում շրջանառվող օրակարգերն են, որին պայմանականորեն կարող ենք կոչել ազգային մամուլ, ու հիմա մենք կարող ենք ասել, որ ունենք ազգային մամուլ, իհարկե ոչ, այնպես որ Հայաստանում ոչ քննադատություն ունե քաղաքական, ոչ էլ արդարացումները, պարզապես ձախողված քաղաքական դաշտին բնորոշ զզվելի աղմուկ է, ուրիշ ոչինչ։ Մովսես Հարությունյանն իր Facebook-ի էջում գրել է. Հայաստանում վանդալիզմի է ենթարկվել Մահատմա Գանդիի արձանը։ Ու սա այն բանից հետո, երբ հայ-հնդկական հարաբերությունների զարգացման որոշակի նոր եզրեր էին նկատվում։ Իրանում Հնդկաստանի դեսպանն ասել է, որ Հնդկաստանը ծրագրում է Հնդկական օվկիանոսը Եվրասիայի հետ կապել Հայաստանի տարածքով։ Չհաշված նաև, որ օրեր առաջ Հնդկաստանի դեսպանությունն առաջին անգամ օգտագործեց ցեղասպանություն եզրույթը։ Քանի շարունակում ենք ձևը գերադասել բովանդակությունից, ունենալու ենք նման պատկերներ։ Թուրքական հագուստ հագնելով, թուրքական կտորից պատրաստված թուրքի դրոշն ենք վառում։ Պատերազմի ժամանակ նկուղ մտնելով, դրանից հետո պատերազմի հրձիկի դեր ենք ստանձնում։ Հայրենիքի փրկության ժամին երկրից անհետացած Facebook-ով հայրենիք փրկելու կոչեր ենք անում։ Ուհա, Գանդիի արձանի դեմ հնչող ամենալուրջ քննադատությունն էլ այն է, որ նա եղել է Աթաթուրքի ընկերը։ Վայ, իսկ կարող է չգիտեք, թե ովքեր են Էրդողանի ու Ալիևի ընկերները։ Վստահ եմ, որ համարձակությունները չի հերիքի, նրանց ընկերների հասցեին թթու խոսք ասել, անգամ եթե վերջիններս վիրավորեն ձեր ազգային ինքնասիրությունը։